Հայաստանի երրորդ գյուղում ոչ մի բան չկա անելու, ոչ մի բան չկար անելու այնտեղ։ Բայց մարդիկ Լոնդոնում 20 միլիոն, 15 միլիոն գումար են ծախսում դեսպանատուն ունենալու համար։ Երբ հարցնում ես իշխանություններին, ասում ես՝ լավ, գյուղերը չեն ապրում, մարդիկ ոնց որ չկա բնական տնտեսություն չկա, այդ մարդիկ տունը գումար չեն տալու, լուծում առաջարկենք, առաջարկում ենք մեր լուծումները։ Գիտեք ինչ են պատասխանում։ Ոչ մի բան։ Կրկին անգամ մեր ձևիստները հայ ժողովրդին դնում են բառից բուն իմաստով էշի տեղ, ասելով, որ գյուղերում զբաղմունք չկա, գործ չկա, տեսեք, թե կառավարությունը միլիոններ է ծախսում X պետությունում դեսպանատուն կառուցելու համար։ Ես ուզում եմ մի բան հասկանալ, ասենք, ինչ են իրանք կարծում, էլի, ժողովրդի ուղեղը լրիվ ջնջվել է, ռեսթարթ ա եղել, իրանք հրեշտակ են դառել, այն որ հեծում Նարեկ Կարապետյան, աշխատում էիք խորհրդի նախագահ, ամսական ստանում էիք միլիոններ աշխատավարձ, այդ ժամանակ ձեզի չէր հուզում հայ ժողովրդի կարգավիճակը, զբաղվածությունն ու եւ գործի անհրաժեշտությունը, այսօր դառաք հրեշտակ, ուզում եք հայ ժողովրդին թև ու թիկունք լինեք, աղքատությունից հանեք, ում եք էշի տեղ դնում։ Այսքանը, հայեր ջան, զգոն եղեք, հաջողություն ձեզ։